Ստեփանակերտի հին հիվանդանոցն էր, գրեթե անմարդկային պայմաններ։ Բոլորի երազանքն ու ցանկություններ ունենալ նոր, ժամանակակից սարքավորումներով հագեցած բժշկական կենտրոն, որը կենսական անհրաժեշտություն էր Արցախի համար։ 2008-ին հին քաղաքային հիվանդանոցի անմիջական հարևանությամբ սկսվեց բժշկական նոր կենտրոնի շինարարությունը։ Արցախցիների երազանքը կյանքի կոչեց ազգային բարերար Սամվել Կարապետյանը։ Նրա հատկացրած $25 միլիոն ներդրմամբ Ստեփանակերտում կառուցվեց եւ վերազինվեց տարածաշրջանում Եզակի հանրապետական բժշկական կենտրոն, որի բացումը կատարվեց 2013 թվականին։ Այն կոչվեց բարերարի ծնողներ Սարգիս եւ Ամալիա Կարապետյանների անվամբ։ Դա իմ պարտքն է, մեր բոլորի պարտքն է, մշտական աջակցություն ցույց տալ։ Եվ ես խոստանում եմ ավելի լուրջ աջակցությունով մասնակցել Արցախի կյանքում։ Շուրջ 10,000 քառակուսի մետր մակերես զբաղեցնող բժշկական կենտրոնն առանձնանում էր բացառիկ ճարտարապետական եւ կոնստրուկտիվ լուծումներով, ապահովված էր ժամանակակից բուժախտորոշիչ եւ վիրաբուժական սարքավորումներով, որոնք բացառիկ են ողջ տարածաշրջանի համար։ Հիվանդանոցն ուներ նաև հեմոդիալիզի բաժանմունք։ Բարերարը կենտրոնին էր նվիրել նաև ժամանակակից սարքավորումներով հագեցած վերակենդանացման 2 ավտոմեքենա, որոնք դարձյալ եզակի էին տարածաշրջանում։ Բժշկական կենտրոնը կարող էր ընդունել մինչև 136 ստացիոնար հիվանդ եւ մինչև Արցախի հանձնումը գերազանց ծառայում էր բնակչությանը։ Նոր սերնդի բուժական, ախտորոշիչ եւ վերակենդանացման սարքավորումներով հագեցած բժշկական կենտրոնի դերն անգնահատելի էր հատկապես 44-օրյա պատերազմի ընթացքում։